Հրաչ Թովմասյանի համար քաղաքական դաշտումը, ով 2014 թվականի հունիսի 5-ին ԹՌՏՄ-ի տված հարցազրույցում նշում է. Սահմանադրությունը ոչ միայն իրավական, այլ նաև քաղաքական փաստաթուղթ է։ Քաղաքական կուսակցությունների դիրքորոշումներն ու քաղաքական իրականությունը պետք է արտացոլված լինեն այդ փաստաթղթում։ Այսինքն փաստացի նա ֆիքսում է, որ եւ ինչպես մեզ են մեղադրում մեր ընդդիմադիր գործընկերները, որ սա նաև քաղաքական է, այո, քաղաքական է, հենց նույն Հրաչ Թովմասյանը ինքը դա ֆիքսել է դեռևս 2014 թվականին։ Սահմանադրական կեղտոտ գործարքի արդյունքում կառույցի ղեկավար դարձած իրեն անսահմանափակ լիազորություններով ոշտած անձը վաղուց դուրս է եկել իր լիազորությունների տիրույթից և սկսել է հանդիսանալ կոշիկ մաքրելու պատրանքներով ապրող խմբակի շահերի պաշտպանը կամ ինչպես ինքն է ասում, վերջին դիրքապահը իր փորած կրամատում կամ վերջին բաստիոնում և փաստացի զբաղվում է քաղաքականությամբ։ Նա ուներ հնարավորություն դրսևորելու որպես դատական համակարգի կարևորագույն մաս հանդիսացող կառույցի ղեկավար, սակայն պետության, պետականության եւ ժողովրդի սպասարկող լինելու այդ պարտավորությունը փոխարինել է խրամատներ փորելու, բաժանարար գծեր քաշելու եւ անկոտրում կերպարի քողիտակ կռիվ տալու իր իսկ քաղաքացիների եւ պետության դեմ։ Իմ խորին համոզմամբ մոտենում է այս թնջուկի հանգուցալուսման պահը եւ ժողովրդին պետք է վերադարձվի այդ կառույցի անկախությունը, ի սարսափ օրինականությունը ստորադասող ու կաստաներ ձևավորած անհատների։ Ինչ վերաբերվում է ժողովրդին նորից ընտրատեղամասեր տանելուն, ուզում եմ նշել, որ իմ քայլը նախընտրական իր խոստումներից մեկն էր վերադարձնել եւ վերականգնել դատական իշխանության նկատմամբ վստահությունը, եւ այդ պարագայում մենք ունենք երկու տարբերակ՝ լուծել առաջնային մանդատ ստացած, այսինքն ազգային ժողովի միջոցով եւ հանրաքվեի միջոցով։ Մենք մեր ժողովրդին այս կարևոր հարցը տալիս ենք, որպեսզի իրենք որոշեն, արդյոք համաձայն են այս փոփոխությանը, թե ոչ։ Եվ մենք փաստացի նաեւ մեկ այլ մեր քաղաքական նախընտրական խոստում ենք կատարում, որ ասում ենք, որ պետք է հաճախ տանք հնարավորություն ուղիղ ժողովրդավարությանը։ Եվ այս մասով մենք ստանալով այդ քվեն, փաստացի իրականացնում ենք նաև մեր նախընտրական խոստումը։ Սա մեկ։ Կարողաների մասով։ Այո, կան բազմաթիվ կարողաներ, որ կարող է այսպես, կարող է այնպես, բայց հենց ամենակարևոր կարողան նա է, որ անգամ հանրաքվեի այդ իրավունքը ժողովրդի պետք է տա եզրակացություն տրվի սահմանադրական դատարանի կողմից, եւ մենք բոլորս գիտենք, որ չկա Հայաստանում մի կառույց, անհատ կամ խումբ, որը կարողանա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին զրկել հանրաքվե անցկացնելու իրավունքից, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի իշխանությունը եւ բոլոր որոշումները պատկանում են ՀՀ քաղաքացուն։ Եվ վերջում, այսօր սահմանադրական դատարանի հիմնադրման օրն է, որի կապակցությամբ Հրաչ Թովմասյանը ուղերձ էր հղել, բայց մենք վստահեցնում ենք, որ շուտով ՀՀ քաղաքացու քվեյով դա կլինի Հրաչ Թովմասյանի վերջին տոնական ուղերձը։ Շնորհակալություն։